Այսօր տեղի է ունեցել անվտանգության խորհրդի նիստ, որի արդյունքներով ընդունվել է հետևյալ հայտարարությունը. Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհուրդը, լինելով պաշտպանության ոլորտի քաղաքականության հիմնական ուղղություններ սահմանող մարմին, խստորեն դատապարտում է զինված ուժերը քաղաքական գործընթացների մեջ ներքաշելու բոլոր փորձերը. Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը հստակ սահմանում է զինված ուժերի քաղաքական գործընթացներին ներգրավելու անթույլատրելիությունը, քաղաքացիական վերահսկողության ներքո գտնվելու հանգամանքը։ Օրենքի համաձայն զինված ուժերի գլխավոր շտաբի պետի որպես բարձրագույն զինվորական ծառայության պաշտոն զբաղեցնող անձի նշանակման և ազատման առաջարկության հիմքում ընկած է կառավարության ղեկավարի հայեցողությունը։ Ընդունելով որ սահմանադրության համաձայն Հանրապետության նախագահ որպես սահմանադրության պահպանմանը հետևող կարևորագույն ինստիտուտ ունի զինված ուժերի բնակավարում զինված ուժերի և այլ զորքերի բարձրագույն հրամանատարական կազմը նշանակելու և ազատելու հայեցողական այլ ընտրանքային լիազորություն, անվտանգության խորհուրդը Հայաստանի Հանրապետության նախագահին առաջարկում է բավարարել Հայաստանի Հանրապետության վարչապետի գլխավոր շտաբի պետին պաշտոնից ազատելու առաջարկությունը և ստորագրել համապատասխան հրամանագիրը։ Ժողովուրդ ջան, գիտեք որ Հանրապետության նախագահը, իմ միջնորդագիրը առարկություններով վերադարձրել է և մենք առարկություններին պատասխանել ենք և միջնորդությունը ետ ենք ուրաղարկել նախագահի աշխատակազմ և հիմա Հանրապետության նախագահը պետք է կայացնի որոշում և ես հույս եմ հայտնում, որ Արմեն Սարգսյանը լինելով բազմափորձ պետական գործիչ կկայացնի այն որոշումը, որը բխում է Հայաստանի Հանրապետության ժողովրդի պետության կայունության շահերից։ Ես ասեմ, որ Հանրապետության նախագահը վատառողջ է, ես այսօր այցելել եմ նրան և ուզում եմ իմ անունից և մեր բոլորիս անունից առողջություն մաղթել և շուտապույտ ապաքինում։ Ժողովուրդ ջան, ես ուզում եմ արձանագրել նաև հետևյալը, որ իրականում պետք է իվերջո խոստովանել, որ 2015 թվականի սահմանադրությունը, որը ուժի մեջ մտավ 2018 թվականին, այս ընթացքում ի ցույց դրեց բազմաթիվ թերություններ։ Եվ մենք այսօր էլ տեսնում ենք, որ այդ սահմանադրությունը ցավոք բազմաթիվ ճգնաժամային հնարավորություններ և ռիսկեր է ստեղծում։ Եվ մենք ի վերջո սա պետք է խոստովանենք։ Կարծումն է, ժամանակն է արձանագրել, որ մենք պիտի աշխատենք, որ այս տարվա հոկտեմբեր ամսին համաժողովրդական հարաքվեով ընդունենք նոր սահմանադրություն կամ սահմանադրական փոփոխություններ և ի վերջո
կիսանախագահական կառավարման համակարգի անցնելը հնարավոր տարբերակներից մեկը պետք է լինի։ Եվ այս գործընթացը մենք պիտի իրականացնենք ազգային ժողովի, կառավարության, հանրապետության նախագահի, քաղաքական ուժերի և քաղաքացիական հանրության հետ սերտ համագործակցության պայմաններում։ Իսկ մինչ դա կան հոդվածներ մեր սահմանադրության մեջ, որոնց փոփոխումը չի ենթադրում համաժողովրդական հանրաքվել և դա կարելի է փոխել ազգային ժողովում տեղի ունենալի քվեարկության միջոցով։ Առաջիկա մեկ ամսվա ընթացքով մենք պետք է նույն ֆորմատներով կառավարություն, ազգային ժողով, հանրապետության նախագահ, քաղաքական ուժեր աշխատենք լավարկելու համար այն հոդվածները, որոնք լավարկելու հնարավորություն կա ազգային ժողովում տեղի ունեցած քվեարկությունների և խորհրդակցությունների և քվեարկության արդյունքում։ Սա մի աշխատանք է, որը պիտի անենք։ Այս թեմաները բազմիցս բարձացվել են թե քաղաքացիական հասարակության կողմից, թե քաղաքական ուժերի կողմից, թե ազգային ժողովում են քննարկումներ տեղի ունեցել, հանրապետության նախագահը նույնպես այդ թեմաներով խոսել է, և մեր մեծագույն խնդիրը պետք է լինի սահմանադրական այնպիսի կառուցակարգերի ստեղծումն ու ձևավորումը, որը կերաշխավորի կայունությունը, անվտանգությունը Հայաստանի Հանրապետությունում և կբացառի այսպիսի ճգնաժամերի ձևավորումը։ Սիրելի ժողովուրդ, ես ուզում եմ նաև խոսել մի շատ կարևոր թեմայի մասին, որի շուրջ ճիշտն ասած այսօր չէի պլանավորում խոսել, բայց նաև պիտի խոսել։ Դուք գիտեք, որ նախորդ տարեվերջին, որպես հանրային համերաշխության վերականգնման միջոց, ես խնդրում եմ մինչև վերջ լսել, ես առաջարկեցի արտահերթ խորհրդարանական ընտրությունների անցկացումը, խնդրում եմ լսեք մի րոպե, խնդրում եմ մի րոպե լսեք, որպես հանրային համերաշխության ձևավորման միջոց։ Այդ առաջարկը առաջին հերթին ուղված էր խորհրդարանական ուժերին, և խորհրդարանական ուժերը հունվարին, փետրվարին, այսինքն մինչև փետրվար շարունակաբար մերժում էին այդ առաջարկը, և մենք ասեցինք, որ եթե ընդդիմությունը, առավել ևս խորհրդարանական ընդդիմությունը և Վազգեն Մանուկյանի կողմից ղեկավարվող 17-ի շարժումը մերժում են այդ առաջարկը, ուրեմն իմաստ չունի ի հեճուկս ամբողջ քաղաքական դաշտի անել արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Բայց այսօր խորհրդարանական ուժերից մեկի ղեկավարը Էդմոն Մարուկյանը հայտարարել է հետևյալը, ինքը ասել է հետևյալը, ես շատ կարևոր եմ համարում, ժողովուրդ, որ մենք դեռ այն ժամանակվանից արտահերթ խորհրդարանական ընտրությունների առաջարկը արել ենք ընտրություններ չանելու համար, այսինքն դա եղել է ձևական առաջարկ, մենք սպասել ենք, որ իրենք մերժեն, իրենք են մերժել են, և մենք այսպես ասած ի սկզբանե պլանավորված ձևով մերժել ենք
խորհրդարանական ընտրությունների առաջարկը։ Ես հիմա ուզում եմ այստեղից կրկին տոնապես ասել հետևյալը, որ եթե խորհրդարանական ուժերը, առաջին հերթին խորհրդարանական ուժերը կընդունեն մեր դեռևս հունվարին, դեկտեմբերի վերջին ձևակերպված առաջարկը, մենք ամենևին ձև չենք արել, մենք ասել ենք, մենք մեր խոսքի տենենք, և այո, այդ առաջարկը խորհրդարանական ուժերի կողմից ընդունվելու պարագայում մենք կանենք, կհամաձայնվենք արտահերթ խորհրդարանական ընտրությունների, որովհետև մենք համոզված ենք, որ մեր ժողովուրդը նույնքեր իր ազան կամ արտահայտման ի վիճակի է Հայաստանում ազատել օրինական իշխանություն, և այո, ժողովուրդը, իրենք ասում են, որ ժողովուրդը պահանջում է իմ հրաժարականը, իրենք էլի կրկնում են փետրվարի դեկտեմբերի տեքստը, իրենք ունեին բոլոր հնարավորությունները հրապարակներում ինձ ցույց տնելու, որ ժողովուրդը պահանջում է իմ հրաժարականը, նրանք չկարողացան դա անել, ես տալիս եմ երկրորդ հնարավորությունը, և նետում եմ ես մարտահրավերը, դե եկեք գնանք ժողովրդի առաջ և ընտրության, տեսնեք ում հրաժարականն է պահանջում ժողովուրդը, տեսնեք ինչ է պահանջում ժողովուրդը.